որովհետև ինչպես գործընկերս նշեց, ենթադրում եմ, որ դա նոր կապիտուլյացիա է լինում և ենթադրում են, թող խաչակնքվեն, ասում եմ, ենթադրվում են, թող խաչակնքվեն։ Ոնց կարա լուրջ քաղաքական գործիչը պայքարի մի տեքստի դեմ, որը չի տեսել։ Ես անկեղծ չեմ հասկանում։ Թող պայքարի իշխանության դեմ, թող պայքարի, չգիտեմ, խաղաղության դեմ, պայմանագիր կնքելու դեմ, թող պայքարի, չգիտեմ, իմ դեմ, ինչ որ մի բանի դեմ թող պայքարի, որը որ շոշափելի է կամ տեսել է, բայց ոնց կարա լուրջ քաղաքական գործիչը պայքարի մի տեքստի դեմ, որը չի տեսել։ Հրապարակին տեսնենք, մենք Չէ, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հրապարակին կտեսնենք, այդ ուրիշ խոսակցություն է։ Ոնց կարա լուրջ քաղաքական գործիչ Ասում է, դե ամեն ինչ զիջում է այս իշխանություն, ենթադրվում է, որ ոնց զիջողական վերադառնանք այն, երկուսի համար է, եթե մենք զիջում ենք, ինքը չի զիջում, ուզում եմ հասկանամ, այդ ինչ ենք մենք զիջում, որ երկկողմանի է, որ Ադրբեջանը չի համարում իր համար զիջում, մեր լուրջ ընդդիմադիր գործիչները համարում են։ Ցավում եմ, բայց, ցավում եմ, բայց գիտակցված թե չգիտակցված, շատ վատ բան են անում Հայաստանի Հանրապետության անկախության համար ձեր նշած քաղաքական գործիչները։ Իրանք, ինչպես ասաց վարչապետը, մայակներ են, թե որտեղ մեր հակառակորդը պտի և պետքա հարվածի, մայակներ են, գիտակցված, չգիտակցված, հինգերորդ շարասյան դերն են իրանց վրա վերցնում, Հայաստանի Հանրապետության շահին, անկախությանը հարվածողի դերն են։